Պարոն հրամանատար, մարտական հերթապայցան դասում պատահներ տեղի չէ, գումարտակի հրամանատար Փոքնդապետ Խաչատրյան։ Ազատ։ Պարոն հրամանատար, 3-րդ բաժնի հրամանատար Փոքնդապետ Խաչատրյան։ Այ բարև ձեզ Փոքնդապետ Խաչատրյան։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահը հարավարևելյան սահմանագոտում է, որտեղ իրենց մարտական հերթապահությունն են անցկացնում երկրապահ կամավորական գումարտակները։ Ուշադրություն։ Պարոն հրամանատար, 5-րդ երկրապահ կամավորական գումարտակի վարչակազմը շարված է ձեր այցի կապակցությամբ։ Պարոն հրամանատար, իմ հերթապահության ժամանակ ոչ մի արտարոց դեպք տեղի չի ունեցել։ Եկեք դասակի հրամանատար Սերժան Պետրոսյան։ Սասուն Միքայելյանը դիրքերում ծանոթանում է ծառայության ընթացքին կատարվող աշխատանքներին։ Գումարտակի հրամանատարությանը խիստ հրահանգավորում լինել զգոն չտրվել հակառակորդի սադրանքներին, ով հատկապես վերջին օրերին կեղծ հաղորդագրություններով էր հանդես գալիս, պահպանել կարգ ու կանոն։ 44-օրյա պատերազմից ի վեր սահմանագոտու այս հատվածը երկրապահական է համարվում։ Արդեն 5 տարի տղաները հերթափոխով պահպանում են մեր հայրենիքի այս ճգնախ հատվածը։ Մեր նման տղեկով համալրված է երկրապահ։ Ոնց պետք է ծառայությունը տանի։ Խելացի, բարեկիրթ ու բարեխիղճ։ Բնականաբար երկրապահության ամենադժվար դիրքերում մենք այսօրին չենք ստվա։ Մեր բանակի, մեր զինվորի կողքին ենք, որ կամաց մեր բանակը ուժեղանա, զորանա։ Գնալով երկրապահն ավելի կարգապահ դառնում, ոչ մի այնպես թերացումներ չկան։ Ընդգա երկրապահ ոչ մի տարի առաջվա երկրապահներ, ոչ 2 տարի, ոչ ավելի։ Մենք հիմնականում աշխատում ենք կարգապահության վրա, որ կարգապահությունը, եթե կարգապահությունի դիրքերում ամեն ինչ նորմալ ծառայություն կարի։ Այստեղ հարց ու խնդիր չկա։ Առաջ ու հիմա ինչքան տարբերություն կա։ Ամեն ինչի հետ կապված։ Թե զգոնության, թե դիրքերի, թե ճանապարհների, թե խրամատների, խրամուղիների, ամեն ինչի հետ կապված։ Իշլավա տղեկի դուխը տերնա 100% հակառակորդի դուբոյ ցանկացած ոդոձգության ժամանակ մեր տղեկը դառնալու են իրենց խնդիրները 100% անոց կատարեն։ ԵԿՄ վարչության նախագահի պարբերաբար հանդիպումները տեղաբնակների հետ մշտական են եւ անմիջական։ Երկրապահ կամավորականների միության նախագահ Սասուն Միքայելյանը սահմանագոտի ԵԿՄ գումարտակներին այցի շրջանակում կրկին այցելում է գյուղ եւ իհարկե հյուրընկալվում հին բարեկամ Սերյոժա Պապի բակում տեղադրված հասարակ ու հարազատ սեղանին։ Գյուղի բնակիչ Սերյոժա Պապի տունը 2020 թվականի հետադադարից անմիջապես հետո, երբ արդեն ուրվագծվում էր պետական սահմանը, դարձավ սահմանի առաջին տներից մեկը։ Սերյոժա Պապը լավ է հիշում անցած 5 տարիների փորձությունը, երկրապահների առաջին շարքերի ու ամենագնացների մուտքը գյուղ։ Կամավորականներն ու զինվորականները գրեթե խորհրդակցությունների, պայմանավորվածությունների հիմնական քննարկումները եւ այլ հանդիպումներ անցկացնում էին նրա բակում, նաեւ գիշերում այնտեղ։ Ամեն բան կարգավորված է, դիրքերը բարեկարգված, ամեն մեկն իր գործը լավ գիտի, ասում է Սերյոժա Պապը։ Դե պարզա, որ գալիս էին շատ վատեր վիճակները, ասենք պոստերում նորմալ վիճակ չկար էլի, մինչև մենք էլ ասենք օգնեցինք,
ուշտաբ ենք սարքել ինչի համար, որ կարողանանք օգնենք տղերքին, ամեն մեկը մի պրոբլեմ ուներ, նոր էր այդ պոստերը կարգավորում, նոր էր կարգավոր չէր ստացվում, հետո անկանոն էր, միջև կարգավորել այդ մարդը ներվայի վիճակում կարգավորեց, Սասուն Միքայելյանի գլխավորությամբ շատ գոհ ու պարտական ենք այդ տղերքին, ովքեր այս պահին մեր սահմանն են կայմած, մեր գյուղի անվտանգությունը ոչ թե միայն մեր գյուղի, այլ բոլոր սահմանամերձ գյուղերի ու մեր հայրենիքի սահմանները պահում են։ Զինվորականներն ու գյուղացիները մեկտեղվում են սեղանի շուրջ, հիշում անցած դժվարություններն ու առանձին քննարկում այս սահմանային տարածքների պաշտպանության և զարգացման հարցերը։ Ու պարտանում եմ ես այդ Սասուն Միքայելյանով, երկրապահ այդքան մարդ են գրկելով և մեր հայրենիքի սահմանները անսասան պահել, դա ես շատ եմ պարտանում, ու ես իմ ընտանիքով իրենց շատ ենք հարգում։ Գյուղի երբեմնի խաղաղ ու երջանիկ կյանքը վերադարձել է։ Այդ է վկայում հրամանատարի ժպիտը և Սերոժ պապի անմիջական ոգևորված զրույցը։ Հրամանատարին ուրախացնում է այն փաստը, որ Սերոժ պապը կրկին իր հարկի տակ է հավաքել թոռներին ու անցել երջանկության իր երբեմնի բանաձևի իրագործմանը։ Փառք Աստծո, հիմա էլ լավ շինարարություններ գնում է, մենք տեղյակ ենք ու իրոք այո չենք ուզում ամեն տեղ փակագծեր բացենք ու դա մենք տեսնում ենք։ Համարյա 80-90%-ին գիտեն, որովհետև արդեն քանի տարի է այդ մարդը գալիս գնում է։ Մենք արդեն բարեկամացել ենք, հազատացել ենք, ճանաչում ենք համայնքը բոլորին։ Հա։ Իրենց երիտասարդ խումբը համալրված պաշտպանում են մեր գյուղը։ Շատ գոհ շնորհակալ ենք Սասուն Միքայելյանից, որ մեր գյուղը ուշադրության կենտրոնում է պահում։ Կարծես թե ինքը արդեն մեր գյուղին շատ հավանել սիրում է մեր գյուղը, հաճախակի այցելում մեր գյուղ։ Գյուղացիները համարյա բոլորը զբաղվում են մեղվաբուծությամբ։ Ու այդ մեղերին բաժնել են հանում երկրապահի տղերքին, ովքեր գալիս են տուն, գալիս են գյուղ, հյուրասիրվում են մեղրով։ Պետք է միասնությունը հաղթանակ կբերի, թե չէ իրար փնովելը դա ամենասխալ բանն է, իրար քննադատելը, դե եկեք քննադատենք, այո, հաղթանակ կլինի, խաղաղություն կլինի, էլի քննադատենք։ Ես տեսնում եմ դա երկրապահի մեջ, տեսնում եմ մեր կամանդիրի Սասուն Միքայելյանի մեջ, որ անընդհատ ուզում է համախմբի, անընդհատ մարդ ընդգրկում, ես տեսնում եմ, որ ծերերը արդեն դուրս են գալիս, ջահելներին ընդգրկում։ Կայուն խաղաղությունն իր գինն ունի։ Այն երկրապահական անվերապահ անձնազոհություն է ու աննահանջ կերպարը, որ Վազգենյան ոգով մեղված է ամեն կամավորականի հոգում։ Հրամանատարի այցը առանձնակի ոգևորությամբ է լցրել տունը, հուսալքությունն անցյալում է։ Ամեն օրը իր հետ բերում է խաղաղության նոր զգացողություն։ Ամեն օրը բացվում է նոր հույսով ու հավատով։